Բարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում օթյակն է։ Նախորդ դարի 50-ական թվականներն էր, հեռուստատեսություն չկար, իշխում էր ռադիոն և ես առաջին անգամ լսեցի մի գերող գրավիչ ձայն։ Դա հայ մեծ երգչուհի Գոհար Գասպարյանի ձայնն էր և նա երգում էր Ալիա Բիբի Սոխակը։ Ըստ երևույթի այդ կատարումից հետո էր մեծ վարպետ Ավետիք Իսահակյանը հարցրել. Գոհար, դու ես Սոխակից սովորել երգել, թե Սոխակը քեզանից։ Դրանից հետո Գոհար Գասպարյանին ամենուրեք կոչում էին հայկական Սոխակ։ Բոլոր գերադրական էպիտետները անզոր են արժեքավորելու այն երևույթը, որը կոչվում է Գոհար Գասպարյան։ Ընդամենը 32 տարեկան էր, երբ արժանացավ Սովետական միության ժողովրդական արտիստուհու պատվավոր կոչման։ Խորհրդային միության և Հայաստանի պետական մրցանակների դափնեկիր, Երևանի պատվավոր քաղաքացի, պրոֆեսոր, առաջին խորհրդային երգչուհին, որն արժանացավ սոցիալիստական աշխատանքի հերոսի կոչման։ Մեսրոպ Մաշտոցի և Լենինի անվան շքանշանակիր։ Այս տանը 50 տարի ապրել է հայ մեծագույն երգչուհի Գոհար Գասպարյանը։ Այսօր ցավոք նա մեզ հետ չէ, բայց տան բոլոր իրերը, այս լուսանկարները հիշեցնում են մեծ երգչուհուն։ Սենյակում մամայի տեղը, ֆիքսված տեղը այս բազկաթոռն էր և այս սեղանն էլ մի քիչ առաջ էր բերված, այստեղ բոլոր շարել էր ինքը մեր բոլոր նկարները թոռների և ծոռների և անընդհատ որևէ մեկը երբ որ կգար կբացատրեր, տես սա է, սա նա է, տեսեք ինչ սիրուն երեխաներ են, և շատ հպարտանում էր ինքը։ Միշտ աչքի առաջ էին այս նկարները այսպես դրված։ Հետս հետո երբ որ ավելանում էին, ամեն մի նոր ծոռնիկի նկարը տեղ էր գտնում այս ապակու տակ։ Մաման ժամանեց հայրենիք 1948 թվականի սեպտեմբերին պապայի հետ և պապայի հոր և իմ հորեղբոր հետ։ Նրանք եկան, հայրն ու մայրը մնացին, մամային մնացին Եգիպտոսում։ Բայց հետո արդեն երբ որ ինքը որոշ ճանաչում ձեռք բերեց, դիմեց Մոսկվայի ղեկավարությանը և խնդրեց, որ թույլ տան, որտեղ արդեն ներգաղթ չկար այդ թվերին 53-ին են եկել, այդ ժամանակ ներգաղթ չկար, բայց ինքը խնդրեց, ասելով, որ ես միակ զավակն եմ, ծնողներս մնացել են այնտեղ առանց ինձ եւ այլն, եւ իհարկե օգնեցին, որ նրանց բերեցին ինչ որ մի
այլ մի նավով, որը ներգաղթի հետ կապ չուներ։ Նրանք եկան 53 թվից այստեղ էին ապրում։ Հետո ուրեմն երբ որ տեղափոխվեցինք այս տուն, նրանք մեր հետ եկան, շատ ուշադիր էր հորնումոր նկատմամբ, շատ ըստ երևույթին դեր էր խաղում նաև իր միակը լինելու փաստը, շատ նրանք էլ ուղղակի ապրում էին իրենց աղջկանով եւ շատ էին սիրում, շատ մաման իհարկե ստեղծել էր բոլոր պայմանները իր բացակայության ժամանակ այստեղ, ինչպես ես մի քիչ առաջ ասացի, ունեինք տան աշխատող, որը հետևում էր եւ շատ ուշադիր էր եւ տատիկի նկատմամբ, որը բավականին շուտ մահացավ, եւ պապիկի, որը հետո մնաց արդեն առանց կնոջ, չէ, նա շատ լավ դուստր էր, շատ եւ ստերեվույթին այդ իր վերաբերմունքը ծնողների նկատմամբ օրինակ էր ծառայել ինձ էլ, ես էլ եմ միակը, բայց ինչ տեսնում ես դա է սովորում, չէ, հարգանքը, ասենք թե պաշտամունքը եւ այլն ծնողների նկատմամբ, նույն զգացմունքները ես իմ ծնողների նկատմամբ եւ հորս եւ մորս ունեի ճիշտ մամայի նման եւ իմ երեխաներն էլ ուղղակի ինչ ասեմ, իրենց համար իմ մայրը ուղղակի պաշտամունքի առարկա էր, աղջիկս էլ տղաս էլ, վայ ոնց էին սիրում, եւ տղաս եթե ուզում էր ինչ որ մի ճիշտ բան ասել, ասում էր, վայ կոկոյի արև եմ երթվում, ճիշտ եմ ասում, նրանք կոկո մամա էին ասում։ Հա, ընտանիքում շատ ջերմ հարաբերություններ էին անշուշտ, իսկ երբ որ ինքը ունեցավ ծոռներ, այդ ժամանակ արդեն ուղղակի հպարտության մեջ ինքը լողում էր, որ այս ծոռներն ունեն, մեկը մյուսից գեղեցիկ են, աման անուշիկ են, շատ սիրում էր, շատ, եւ երեխաներն էլ իր նկատմամբ շատ ջերմ էին, շատ։ Ասում են աշխարհը ունի 7 հրաշալիք, երևի դա այդպես է, մի փոքր վերափոխելով այդ ասացվածքը, ես ուզում եմ ասել, որ հայ ժողովուրդը 20-րդ դարում նույնպես ուներ մի հրաշալիք, շատ հրաշալիքներ ուներ իհարկե, բայց ես ուզում եմ մեկին հիշել, որի անունը Գոհար Գասպարյան էր, դա այն բացառիկ դեպքն էր մեր ազգի, մեր պետության, մեր արվեստի համար, որը իրոք միակն էր եւ թող չկոչվի դա ամբագորգոր այդ արտահայտություն, բայց եզակին էր, այդպիսին այլևս մենք չենք ունենա։ Գոհար Գասպարյանը նախ, ինչպես ասեմ, դա Աստծո շնորհ էր, որ կատարվեց մեր ազգի համար, նա բավականին երիտասարդ հասակում եկավ Երևան եւ հենց առաջի համերգից հասարակության ուշադրությունը գամեց իրեն վրա։ Նա փայլուն համերգներ տվեց, պարզ է, որ օպերային ղեկավարությունը նույնպես պետք է հետաքրքրվեր Գոհարի առկայությամբ եւ նա շատ շուտով հրավիրվեց Երևանի օպերային թատրոն։ Շատ աշխատասեր էր, շատ եւ շատ պատասխանատու էր իր աշխատանքի վերաբերվում, կողքից լսողի ես զարմանում եմ հարևանների համբերության վրա, որովհետեւ շատ մանրամասն էր պարապում, շատ, այսինքն մի ֆրազը կարող էր մի քանի անգամ երգել, մի քանի անգամ շտկել, միջև որ հասնում էր իր ուզած բարձր մակարդակին, շատ աշխատասեր էր եւ միջև վերջի տարիներս ինքը ուներ մի դաշնակահարի շատ շնորհալի եւ հրաշալի մարդ Զարուհի Թոփչյանը, որը գալիս էր տուն, արդեն մաման ելույթներ չէր ունենում, բայց Զարան գալիս էր եւ պարապում էին իրեն, Զարան մեծ սիրով պարապում էր եւ մաման
անգամ այդ տարիքում աշխատում էր ֆորման պահպանել, որտեղ ինքը մեծություն։ Գոհար Միխայելյան անպայման մի 10-15 րոպե հանում էր ձայնավարժությունները եւ այնպիսի ձայնավարժություններ, որոնք այդ գիրքը լույս է տեսել, երևի գիտեն բոլորը դժվարագույն, երբ այդ ձայնավարժությունները անում էր, արդեն կարող էր ցանկացած գործ երգել։ Զարմացնում էր ինձ Գոհար Միխայելյանի հիշողությունը, ուներ շատ մեծ գրադարան եւ ամեն ինչ դասավորված գերմանական երաժշտություն, իտալական երաժշտություն, ֆրանսիական, ռուսական, այդ բոլոր նոտաները հանվում էին, ընտրվում էր մանրակրկիտ ամեն մի համերգի համար ծրագիր մտածված։ Բացի դրանից զարմացնում էր ինձ Գոհար Միխայելյանի աշխատասիրությունը։ Մենք պարապում էինք դրանից բացի ամեն անգամ ես շաբաթը 2 անգամ գալիս էի եւ նա ինձ ապացուցում էր, որ իմ չեկած օրերը նա պարապել է։ Շռայլ երգչուհի էր։ Երբ ավարտվում էր համերգի հիմնական ծրագիրը, սկսվում էր նոր համերգ նույն բարդ ծրագրով։ Գոհար Գասպարյանը կատարում էր իր ունկնդիրների յուրաքանչյուր ցանկություն։ Կիլիկիա, Հայաստան, Մայր Արաքսի ափերով, Կոմիտասի հայկական ժողովրդական, նույնիսկ գուսանական երգեր եւ կատարում էր մեծ սիրով, մեծ նվիրումով։ Այդպես ավարտվում էին Գոհար Գասպարյանի համերգները, ավարտվում էին բուրըն ծափողջուններով, ավարտվում էին հրաշք ծաղիկներով։ Իր բոլոր ելույթներին ինքը մոտենում էր շատ լուրջ եւ նույնանման ջանքով, այսինքն կատարելության հասցնելու նպատակով, բայց իհարկե ամենակարկառունը Անուշ օպերան էր, Անուշ օպերան, որում ինքը անփոխարինելի է իհարկե մինչև օրս, նա շատ օպերաներում է անփոխարինելի եւ երկար կմնա այդպես, բայց Անուշը իհարկե գլուխգործոց էր։ Սիրով լիկին էր, նա չուներ թշնամական ինչ-որ հարաբերություններ, ինտրիգաների մեջ մխրճվելու բանի ունակություն չուներ, որովհետև ինձ թվում է, բացի նրանից, որ ինքը ուներ շատ հանգիստ բնավորություն, ուղղակի օլիմպիական հանգստություն, միևնույն ժամանակ ինքը կոնֆլիկտ չէր սիրում, ինքը շատ հեռու էր կոնֆլիկտներից, եթե մեկին չէր հավանում, աշխատում էր հեռու պահել այդ անձին, իսկ որոնք որ մտերիմ էին եւ այլն, նրանք ազատ մուտք ունեին, ելումուտք եւ զգում էին այն ջերմությունը, որը ինքը կարողանում էր ցուցաբերել իրենց նկատմամբ։ Իսկ թշնամիներ ասելով մի քիչ բան ուժեղ բառա, դա թշնամի չէ, բայց ոչ բարյացակամ մարդկանց ինքը ուղղակի անտեսում էր, որովհետև ինձ թվում է այդ մեծությունը ունենալով չէր կարելի իջնել այդ ստորին պատմությունների մեջ խառնվելու համար։ Չէ, շատ ինքը հանդարտ վերաբերմունք ցուցաբերող կիներ զանազան կյանքի ելևէջներին։
Я была одна из первых учениц Глоры Михайловны. Дальше пошли незабываемые уроки, когда она могла показать одну фразочку, этой фразочкой все показать в ней, понимаете, настолько в совершенстве она владела своим аппаратом, настолько был уникальный ее голос с ее изумительным тембром, и она так мягко, красиво всегда говорила, не кричала, не возмущалась, очень спокойно вела все уроки. Настолько это было неповторимо. Это осталось в моей душе на всю жизнь. Потому что, когда что-то не получалось, она никогда не говорила: ничего, сейчас еще раз споем, и получится. Бывало, пели студенты, и не получалось что-то, она начинала нервничать, говорит: ну хотя бы так, как я, спойте. Это было уникально. Понимаете, великая Эдуард Гаспарян могла так сказать: хотя бы так, как я, спойте. Ну и мы воодушевлялись, когда она верхние ноты показывала, когда она объясняла, о чем ты поешь, образно, создавала образ только вокальными штрихами. Это великий мастер, великий мастер. Գոհար Միխայելնա բոլոր ուսանողներին ներշնչում էր, որ դու պետք է իմանաս, որ դու ամենալավ երգիչն ես։ Այդ իր մոտ գլխավոր, եթե պարապելու իմաստը այն էր, որ համոզեր բացի իր փայլուն դպրոցից, ինքը միշտ ներշնչում էր ուսանողներին, որ դու լավն ես, շատ լավն ես։ Բայց պետք է ասեմ, որ քննությունների ժամանակ եւ քննությունների շատ մեզ միշտ պաշտպանում էր։ Ուզում եմ մի քիչ փոխնեմ արդեն մի 2-3 տասնամյակ հետո մենք արդեն որպես դասատուները մեր ամբիոնի վարիչ Գոհար Գասպարյանն էր, պետք է ասեմ ամենախիստը ինքը իր ուսանողների հանդեպ էր։ Եվ մենք զարմանում ենք, Գոհար Միխայելնա միշտ կյանքում այդքան բարի քննության ժամանակ շատ, եւ մենք մեկ-մեկ տուժվում ենք իր խստությամբ, քանի որ քննությունից հետո հարցում եք Գոհար Միխայելնա, ես պետք է իմ ուսանողներին ավելի խիստ լինեմ, որ ուրիշները չհասկանան, որ ես ինչ որ հատուկ վերաբերմունք ունեմ իմ ուսանողների առաջ։ Պետք է ասեմ, որ մեր մոտ ընդունված է, իհարկե, եթե դասատուն մի հոգի, 2-3 հոգի են տալիս դպրոց, իհարկե Գոհար Միխայելնա բազմաթիվ ուսանողներ է տվել, եւ պետք է ասեմ, որ ինքը ի տարբերության որոշ դասատուներին պարապում էր եւ կանացի եւ տղամարդկան ձայնի հետ։ Շատ պահանջկոտ էր, ամեն ինչ բացատրվում էր, թե հեղինակի մասին էր խոսվում, թե ինչ-որ մի ներքեր կատարվում, ուրեմն ամբողջ լիբրետոն էր պատմում Գոհար Միխայելնան, թարգմանում էր ամեն մի բառը, որովհետև Գոհար Միխայելնան շատ լեզուներ գիտեր իտալերեն, գիտեր անգլերեն, գիտեր ֆրանսերեն։ Այս վերջի 1.5 տարին ինքը բանն էր դասավանդում, բայց որևէ նշաններ չկար հիվանդության եւ ինքը շատ տոկուն էր եւ ողջամիտ եւ ուսանողները գալիս էին, պարապում էին շաբաթը 2-3 անգամ, այսինքն ինքը չունեցավ այդ տարեց կնոջ կարգավիճակը, չունեցավ, ինքը միշտ ֆորմայի մեջ էր, միշտ սանրված, միշտ հագնված եւ չուներ, ասենք թե պարտելու ցանկություն կամ բան, ոչ, ինքը ամբողջ օրը շատ տոկուն, լուրջ այդ ամեն ինչը անցկացնում էր եւ լուրջ ասելով, լուրջ վերաբերմունքի մասին է խոսքը, որտեղ ինքը այնքան ուրախ կին էր իր բնավորությամբ, այսինքն մի որևէ բան էր փնտրում միշտ, որ ծիծաղի շատ ուրախ էր, ինքն էլ բաներ էր պատմում, իրեն էլ երբ որ ես գալիս էի ինչ-որ ծիծաղաշարժ բաներ պատմում, այնքան ուրախանում էր, շատ սիրում էր ծիծաղել։ D'un pauvre commissaire que l'on croyait sévère et qui ne l'était pas. Il aimait une belle, il en voulait
Գոհար Գասպարյանը լինելով մեծագույն աստղ, ինքը չուներ այդ հիվանդությունը աստղային, որով որ հիմա տառապում են բոլոր երկիչ-երկչույները եւ այսինքն մի անգամ երևալով էկրանին բոլորը դառնում են աստղ եւ առանց որևէ ամոթի իրենց անվանում են աստղ եւ ռեկլամներ են հեռուստատեսությամբ ցույց տալիս, որտեղ որ իրենց անմիջապես ամենա աստղ, ոնց կարող է աստղ լինել որևէ մեկը հիմակվա, ասենք, հարյուրավոր երկիչներից մեկը, եթե նրան կանգնեցնեն Գոհար Գասպարյանի մեծ փառքի հետ։ Աստղ լինելու համար ճանաչման երկարատև ճանապարհ պետք է ունենաս, գնահատման տարբեր փուլեր պետք է անցնես, որ դառնաս աստղ։ Ոնց կարելի է մի հատ երգելով դառնալ աստղ կամ մի հատ երևալով որևէ կլիպի մեջ դառնալ աստղ։ Այնքան արժեքազրկվեց այդ բառը, որ անգամ չես էլ ուզում Գոհար Գասպարյանին այլևս աստղ անվանել։ Երևի թիեզերք պետք է կոչել նրան։ Շատ շնորհալի տանտիկին, շատ։ Ինքը ուներ բազմաթիվ խոհարարական գրքեր տարբեր երկրների եւ միշտ օգտվում էր, ինքը չէր սիրում տոլմա, չգիտեմ, սպաս եւ այլն դրանցով բավարարվել եւ եզրափակվել։ Ոչ, ինքը միշտ հետաքրքրում էր, անգամ պաղպաղակ էր սարքում, ես լավ հիշում եմ Սառնարանում պաղպաղակ էր ինչ որ խփված բաներով, ծվի սպիտակուցներով եւ այլն։ Եվ շատ հյուրընկալ կիներ, շատ հյուրընկալ, մինչև վերջերս է, մինչև կյանքի վերջը ինքը երազում էր, որ որևէ մեկը գա, որ ես սեղան գցեմ, որ գան ժողովուրդը ուտեն, խմեն, եւ դրանից ինքը բավականություն էր ստանում, որովհետեւ զգում էր ոչ միայն իրեն աստղային մի երևույթ, այլ նաեւ կին, որը որ ունի տուն, տնտեսություն եւ այլն, որը կարող է հյուրընկալել, շատ լավ հյուսում էր, շատ ամբողջ օրը ինքը զբաղված էր այդ հյուսկով, մանավանդ վերջի տարիները, երբ որ արդեն դժվարանում էր մի քիչ ոտքով կանգնել կամ ոտքով քայլել եւ այլն, եւ այդ հյուսելու վրա մենք շատ զարմանում էինք, որովհետեւ շատ բարդ բաներ էր հյուսում, շատ, անպայման հաշիվ լիներ մեջը, որ այսքանից հետո պիտի պակասեցվի, հետո ավելացվի եւ այլն, եւ ուրեմն Տիգրան Լևոնյանի կյանքի վերջի տարվա ընթացքում ինքը հյուսում էր իրեն մի բորդո գույնի զգեստ, որը անմիջական կապված էր այդպես հաշվի հետ, ուրեմն ռոմբիկներ էր, որը ներքևից բարձրանալով հետս հետը փոքրանում էր։ Եվ մենք ապշում էինք, թե այս տարիքում ոնց կարելի է այդ ամեն ինչը հիշել, ուղեղում պահել այդ թվերը, որ չսխալվել եւ որպեսզի այդ ուզորը ստացվի։ Համերգային զգեստները բոլորը ինքն էր կարում, բոլորը։ Երևանում կայացավ Գլինկայնվան մրցույթը, որտեղ Գոհար Միխայելյան ժյուրի անդամ էր։ Եվ մի օր նայելով մյուս մեծ երկու Իրին Արխիպովն ասեց մի հատ շուր արի։ Այդ ամբողջ եղել է իմ ներկայացման մեջ եւ զարմացած Ирина Архивна ասեց для чего Гугар ты немножко вот так
пройдись и больше ничего. Եվ իզարմանք Արխիպովային եւ ինձ մի քանի օրից հետո Գոհար Միխայելնը բերեց իրին Արխիպովի մոտ իր ձեռքերով գործած դերան եւ մենք հետակայում շփել ենք Արխիպովի հետ Մոսկվայում մի օր ասեց узнаешь это платье это то платье мое стало любимым платьем моя любимая Гугар для меня значит сшила. Բոլոր կանայք ունեն առիթներ, չէ, այցելելու գեղեցկության սալոններ, վարսավներ, ինքը այդ ամեն ինչը ինքն էր անում։ Տանը ինքը այդ ամեն ինչը միշտ պատրաստ վիճակի մեջ էր, այսինքն մանիկյուրը եւ այլն, մազի հարդարանքը։ Եվ երբ որ կյանքի վերջ տարին ասում եմ, «Մամա, ես կհրավիրեմ այդ մանիկյուրշային, ինքը կգա տանը կանի, հիմա դու կարիք չկա»։ Խնդես ինչ ես, օ ես կցկեմ իմ մատերս մեկնում եք։ Հա, այդպես։ Եվ իր համար ասենք հարթուկ քանդել հավաքելը եւ սարքելը դա խնդրեմ չէր։ Թորնովի դամբեր հայրենադարձները ատվոտկային են ասում։ Թորնովի դամբեր հիմա քանդեմ նայեմ ինչ է ասի։ Շատ հետաքրքիր եւ ինքնուրույն էր, շատ ինքնուրույն, որևէ մեկի կարիքը չուներ, այսինքն իր մանր կենցաղային հարցերը լուծելու համար ինքը կարողանում էր ամեն ինչ անել։ Գոհար Գասպարյան երևույթը եղավ առաջի, ինչ ասեմ, դրոշը երևի Հայաստանի, որը որ գնաց, ասենք, շատ հեռու երկրներ, օրինակ Ճապոնիայում ով գիտեր հայ արվեստի մասին որևէ բան, ոչ ոք։ Եվ երբ որ Գոհար Գասպարյանը այցելեց Ճապոնիա, այնտեղ նոր իմացան, որ կա հայ ազգ, որը ունի այսպիսի հրաշալի ներկայացուցիչներ եւ հետաքրքրվեցին իր արվեստով եւ երկրորդ անգամ հրավիրեցին, կարծեմ 60-ականների առաջի անգամ 58 թիվներ, երկրորդը կարծեմ 62 կամ 63 թվերն էին, հիմա լավ չեմ հիշում։ Եվ ունենալով այդպիսի հյուրախաղերի մեծ դիապազոն, ինքը երբևէ չի ուզել մի որևէ երկրում մնալ կամ աշխատել մի ուրիշ երկրում կամ լքելով իր հայրենիքը, ոչ, նա ուղղակի հիվանդագին էր սիրում Հայաստանը, իր բոլոր արժանինքներով եւ բացասական կողմերով իհարկե նա գիտակցում էր, որ ամեն ինչ այն չի, ինչ որ պետք է լինել, բայց ինքը շատ էր սիրում Հայաստանը եւ մի հարցազրույցում ես հիշում եմ, որ ասում էին ինչ եք ամենաշատը ուզում, երբ վերադառնում եք հայրենիք, ինքը ասում էր ուզում եմ գնամ մոտենամ պատուհանից եւ տեսնեմ Արարատ սարը։ Այո, այդպես էլ կար շատ հայրենասերեր եւ երբ որ այցելեց Թուրքիա, այդ ժամանակ ուրեմն ինքը Սովետական միության ինչ որ մի խումբ գործիչների հետ էր գնացել այդ ժամանակ
Եվ նրանք ուրեմն դելեգացիան պիտի այցելեր Ատատուրկի գերեզմանը եւ մաման չգնաց, ասելով որ ես չեմ կարող գնալ մի մարդու գերեզման, որ իմ ժողովրդի եղերնին մասնակից է եղել։ Այդպես հայրենասեր բառից բուն իմաստով, ոչ թե միայն անպագորգոր բառերով, այլ իր գործունեությամբ, իր էությամբ եւ ամեն ինչով ինքը իրոք մեծ հայրենասեր էր, մեծ։ Շատ հասարակ, շատ բարեհամբույր անձնավորություն էր։ Չեմ հիշում այդպեսի շաբաթ կամ 10 օրը մեկ ամենակիչը մենք հաճախ նրա բնակարանում էինք լինում եւ հաճախ թե դասեր, թե ինչ որ հետաքրքիր երաժշտական նորություններ կամ արվեստի նորություններ քննարկում էինք, բացի դրանից ուղղակի մարդկայնորեն շատ մոտ էինք, այնքան գոհարը անպաճուճ էր, որ մի անգամ ասացի աղջիկս միջնակարգը ավարտել է գոհար եւ որպես նվեր ուզում է որ դու իրեն մոտ լինես։ Գնանք, հոգ չէ։ Եվ աղջկաս ծննդյան օրը գոհարի հետ մենք գնացինք մեր տուն, որովհետև երեխան Գոհար Գասպարյանը միշտ լսել էր, ուզում էր տեսած լիներ։ Այս օրինակը ես միայն նրա համար բերեցի, որ ցույց տամ ինչքան հասարակ, ինչքան ընկերական, ինչքան մարդկային անձնավորություն էր տանը կենցաղում եւ նրա երգի մեջ այդ տաքությունը, այդ հետաքրքիր ուրեմն մարդկային ձևը, մարդկային տեսակը միշտ կար, ամեն մի տակտում դա առկայծում էր։ Այնպես որ բոլոր տեսակետներով մեծ առաքինի անձնավորություն էր մեր սիրելի Գոհարը, որ իհարկե միշտ կմնա որպես այդպիսին, որպես հրաշք լեգենդ մեր ազգի համար։ Ես երբ որ տանում էի հիվանդանոց, բացի այնց որ ինքը չէր զգում, որ այդքան շուտ ապույտ կգնա, նաև ես չէի զգում, որովհետև այդ վիճակում չէր ինքը, որ ես ոտքով, ձեռքով, այսինքն տարել ենք հիվանդանոց եւ հետո այս դեպով ավարտվեց։ Շատ եմ ափսոսում, ինչ կարող եմ ասել։ Կյանք է։ Կյանքն էլ շարունակվում է։